Երկրորդ թուղթ Կորինթացիսեն համար մը պիտի գարտամ թուղթ երկրորդ թուղթ Կորինթացիս 9-րդ գլխուն 15-րդ համարի մեջ Պողոս առաքյալ հետևյալը գսե երկրորդ թուղթ Կորինթացիս 9:15 Գոհություն Աստուծո անոր անբադում բարգևին համար Գոհություն Աստուծո անոր անբադում բարգևին համար Մարդկային սովորություն եղած է ինչպես գիտեք Ադեն մենք իրարու նվերներ կփոխանակենք արիտներով նորդարի ծնունդ հարսանեկան արիտով դարետարց եւ այլն եւ լավ սովորություն է քեզ սովորություն չէ նվեր դալ նվեր ստանալ 1849-ին Հնդկաստանի Դյուլիպսինգ անունով թագավորը Անգլիո այդ ժամանակվա Վիկտորիա Թակուհին ատամանտ մնվիրեց, որ 186 քարատ է եւ ատամանտի մեջ աշխատող մարդիկ մասնակիցներ գսեն, ասի աշխարհի ամենամեծ ատամանտն է, որ գոյություն ունի մինչեւ այս օրս։ Աշուշտ անոր արժեքը կնահատվելու ծև չի գա, որովհետև մեկ հադիգ է, աշխարհի ամենամեծն է, ամենափայլունն է, ամենագեղեցիկն է, եւ մինչեւ այսօրս 100-150-200 տարի է, հադիգա անգլիական թակին վրա գլա, շատ քիչ ադեններ է, որ դուրս կանեն, անիգա իր վայրեն, իր բահված վայրեն եւ կցցնեն ժողովրդին եւ դարձյալ շատ ուսկշությամբ կբահեն։ Մեկ նվեր, որ աշխարհի ամենասուղն է, աշխարհի ամենահարկելին է, հարկին է եւ անշուշտ այսպիսի նվեր դվողներ շատ քիչ են։ Հոսք գարտանք եւ առաքյալը գսե մեզի անբադում բարգև մգա, որ Աստված մեզի դված է։ Անբադում բարգևը, որ չենք կնար բատմել, անոր գեղեցկությունը, անոր հմայությունը, անոր իրականությունը, անոր իսկությունը։ Պողոս առաքյալ, որ այդ ժամանակվա ամենամեծ առաքյալն էր, ավետարանին գրեթե գեսինք գրած է եւ նաեւ ամենամեծ դոկտորաներ ուներ, գրելու ցիրկ ուներ, գսե ես չեմ գնալ, բարերը չեմ գնալ գտնել ցեզի բացատրելու այս բարգևին, այս նվերին նկատմամբ։ Երկրորդ Կորինթացիս 9-րդ գլուխը գխոսի առաքյալը ինչպես եկեղեցիներ, քույր եկեղեցիներ իրարու գոկնեն նեհության ժամանակ, այդ ժամանակ հետանուսությունը դարձած հավատացյալներ, մագեդոնացիներ, ակայացիներ, գորընթացիներ, ինչպես Երուսաղեմի եկեղեցին Երբ նեղության մեջ էր սով գար, անօթություն գար, անոնց օգնության հասան, եւ իրենք կքաչալերը գուրախանա եւ անոնց հնազանդությունը, արադացերությունը կքաչալերը իրենց խրգած նվերին համար, բայց կսե պախտադերով այդ նվերին գա նվերը, որ անբադում է, այսինքն չենք կրնար բարերով արդահայտել եւ խոսիլ այդալ Աստուծո դված նվերն է։ Այսօր մի քանի վայրկյան պիտի խորհրդածենք այս նվերի մասին։ Այս նվերին դվողը ով է։ Մարդ մն է, մարգարե մն է, եկեղեցական առաջնորդ մն է, գիտնական մն է, ով է այս նվերին դվողը։ Աստծո խոսքը շատ հստակ կնե, գոհություն Աստուծո գսե, անոր, այսինքն Աստուծո անբադում բարգևն է ասիգա, ասված է, որ գուդա, Հռոմայեցիս 6:23-ի մեջը այսպես կսե, առաքյալը դարձյալ Պողոս առաքյալը որ գխոսի, քանզի մեղքին վարձքը մահ է, բայց Աստուծո ծրի բարգևը, հավիտենական կյանք մեր Տերոջ Հիսուս Քրիստոսին ցերկով, բայց Աստուծո ծրի բարգևը, այս բարգևը դվողը Աստված է, դարձյալ կգարտանք Եփեսացիսի մեջը, Եփեսացիս 2:8-ի մեջը, Առաքյալը ասի գսե, վասնզի շնորհքով բրգված եք դուք հավատքի միջոցով եւ այս ոչ թե ցեզմե է, հաբա
Աստուծո բարգևն է։ Ուրեմն հստակ է, որ դվողը Աստված ինքն է։ Երկինք եւ երկիր ստեղծող Աստվածն է։ Եվ եթե գրնա հնդիկ թակավորը այսպիսի թանկագին նվեր մտալ, որ դերևս մեզի ատկանալ չի հետաքրքրեր, Աստուծո դված նվերը վստահ եմ ամենալավագույնն է։ Աստված ամենալավագույն, ամենագեղեցիկը մեզի տված է։ Այս նվերը փրկության նվերն է, հավիտենական կյանքի նվերն է, վերստին ծնունդի նվերն է, մեղքերու թողության նվերն է, հոգևոր կյանքի նվերն է, անոր մեջ մեր վայելած առանձնաշնորհումներուն նվերն է։ Ասիգա բարգև է, ասիգա նվեր է, ոչ կրնանք տրամով կնել, ոչ կրնանք մեկեմը առնել, գողոբդել եւ ասել որ ասնվեր իմս է, հաբա ասիգա Աստուծո կողմեն մարդկության մեզ ամեն մեկուն դրված նվեր է։ Աստված մարդը ստեղծեց իր թիմագով, իր պատկերով, սակայն մարդը մեղքի մեջ ինգավ եւ ըմպոստացավ եւ հբարդացավ եւ ուզեց իր ջամփան քալել եւ Աստուծո գրնակ դարձուց։ Հայրավոր դարիներ Աստված մարգարեներ ղրգեց, մարդիկ ղրգեց, որովհետեւ մարդիկ դառնան եւ իրեն հետ դարձյալ այդ քեղեցիկ հարաբերություն ունենան, սակայն Աստված սակայն մարդիկ մերժեցին։ Աստված շատ լավ գիտեր մարդկության վիճակը, մարդկության մեղավոր վիճակը, որ մարդիկ որքան իր մեն հերացած էին, ինգած էին, սակայն այդ բոլորը նկատի չարավ, մեկտի դրավ եւ այս նվերը մեզի ղրգեց, մարդկության ղրգեց։ Եթե այսօր մենք եթե մեկումը հետ հարց ունենք, դժվարություն ունենք, քիչ մը դված ենք, քիչ մը ծերևս ջամփան կացածադենը մեզի բարև չի դվավ կամ հարց մոնենք, դյուրին անոր նվեր չենք ղրգեր, եթե անբանագոչություն է կամ իր դարեթարցն է կամ ծնունդ է, ընդհանրակը գսենք արժանի չէ, որ ես իրեն նվեր ղրգենք։ Ասիկա մարդկային մտածելակերպն է։ Սակայն Աստված այդպես չի խորեցավ։ Եթե այդպես խորեր մեզ մենվոյ մեկ այսօր հոս չերելար։ Հաբա դեսնելով մեր վիճակը, մարդկության վիճակը, նայեցեք Հովանես Արաքյալի չկսե, առաջին Հովանու 4:10 մեջը, առաջին Հովանու 4:10 մեջ, այս բանի մեջ է սերը, որ ոչ թե մենք սիրեցինք Աստված, հաբա որ անիկա մեզ սիրեց ու իր որդին մեր մեղքերուն կավություն, որ իր որդին ղրգեց մեր մեղքերուն կավություն լալու։ Աստված մեզ սիրեց, ոչ թե մենք սիրեցինք, ոչ թե իր կողը կացին գսինք մեզի հավիտենական կյանքի բարգևը, նվերը, փրկության նվերը դուր, ով Աստված կաղաչենք քեզի, ոչ, մարդկությունը այդպես չէ, մարդկությունը ընդհանրակը այդ նվերը գուդաս գմերժե, Ռոմայեցիս 5:7-ի մեջ ալարակյալը այսպես կսե, Ռոմայեցիս 5:8 ներողություն։ Սակայն Աստված իր սերը, որ մեր վրա ուներ, հայտնեց, երբ դեռ մեղավոր էինք։ Երբ դեռ մեղավոր էինք, Աստված իր սերը մեր վրա հայտնեց։ Միշտ նվեր դվողը Աստված է, ինքն է որ նախակայելը հրավ, երբ դեռ մենք մեղավոր էինք, արժանի չէինք, միջև հիմա արժանի չենք այս հավիտենական կյանքի նվերը ստանալու, ինքը Աստված այդ նվերը մեզի փոխանցեց Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Քիչ մը խոսենք նվերի մասին։ Տեսանք թե ով է դվողը նվերը, ինք քիչ մը խոսենք նվերի մասին, խորհրդածենք։ Ընդհանրապես մեր մարդկային հարաբերություններում մեջը բաժար մը գլա մեկումը նվեր դալու։ Բարեկամություն կա, ասկականություն կա, կորձի հարաբերություն կա, իրարու հետ կորձ գնեն բաժարականներ, անոր համար նոր դարբան նվեր մը գղրգեն, տուպ մը շոկոլա գղրգեն, տանգակին նվեր մը գղրգեն, այդ բաժարականնա միշին գղրգե, և այսպես մարդկային հարաբերություններ տեղի գունենան։ Բայց մենք, իբրև մեղավորներ, իբրև Աստուծո թեմ ըմպոստացած մարդիկ, ինչ կրնայինք Աստուծո դալ, և ասել, որ փոխարենը մեզի փրկությունը դուր։ Ոչինչ։
Ոչ մեկ բան գրնայինք տալ, ոչ դրամ, ոչ բարեգործություն, ոչ մարդկային ոչ մեկ չանք, որ Աստուծո առջև ասեինք, որ նա ես քեզ ասկամ փանդվի, ինձի ալտուն ադոր փոխարեն հավինենական կյանք դուր բրգություն դուր։ Աստծո դված նվերը ծրի է, լման ծրի է։ Անշուշտ մեզի ծրի է, իր որ աշատ սուղին է նայեցավ, at էջը չենք նայեր որ, բայց լման ծրի է։ Աստծո դված նվերը մեզի լման գամավոր է։ Աստված դժգամագությամբ, այսպես ներվելով, շատ անգամ գստիպինք մենք մեգումը նվեր դալ, դժգամագությամբ, այսպես շուգագետանք բան մեկը կնենք, բայց սիդենիս այդքանալ ուրախությամբ չէ որ գնենք, քանի որ բարդականություն է պետք է ենենք։ Ընդհակառակը Քրիստոս իր գամքովը երկինքի փառքը թողուց, որովհետեւ կա մեզի այս նվերը դա։ Խաչին վրա չարչարվելով, մարդկությունն նեղություն գրելով, եւ ինքը ասավ, ես իմ յանքս կտնեմ։ Մեկը չի գնար անիգա ինձ մե առնել։ Այսինքն ոչ Հռոմի զինվորները, ոչ հրյա գեղարականները, ոչ իր թշնամիները իր յանքը իր մեջ խլեցին։ Հիսուս ինքնագամ գերբով, գամավոր գերբով իր յանքը մեզի համար դվավ, որովհետեւ մենք այս հավիտենական յանքի բարգև ունենանք, այս ամբադում բարգևը ունենանք։ Եվ այս բարգևը ժամանակավոր բարգևը չէ։ Ընդհանրապես մենք մարդոց կուտանք նվերներ, կմոռնանք, ետ չենք ուզեր։ Բայց դերեր գլա, որ հարաբերություններ գլա, ես լսած եմ, նվերներ դրված են, երբ քժդություն մը գլա, խնդիր մը գլա, բան մը գլա, գսե քեզի ալ նվերի դալ, ետ կղրգե նվերը եւ հարաբերություն հոն կվերջանա։ Բայց Աստծո դված բարգևը առանց ժամանակի է, առանց պայմանի է, գամավոր գերբով դրված է մեզի։ Եփեսացիսի մեջը Եփեսացիս 2:8 գարտացինք 9 ալ գարտանք։ Վասնզի շնորհքով բրգված եք դուք հավատքի միջոցով եւ այս ոչ թե ցեզ մե, հաբա Աստուծո բարգևն է, ոչ թե կորձերեն, որ մեկը չբարձենա։ Չիկա կորձը, որ գնանք ենել եւ ասենք որ քանի որ ես այս կորձերի, այս բարեգործությունների, այս եկեղեցին շինեցի, որբանոցը շինեցի եւ այլն ասված ինձ այդ բարգևը պետք է դա։ Այդպիսի բան չի գա։ Հաբա այդ բարգևը մեր կորձերեն չէ, որովհետեւ մեր կորձերեն լար է անպայման անոր մեջ հբարդություն պիտի լա, մեր եսը պիտի մտնա, հաբա ադիգա Աստուծո բարգևն է, որ մեզի ծրի օրեն գդրվի։ Այս բարգևը գեղեցիկ բարգև մնե։ Այս բարգևը նվերը գեղեցիկ նվեր մնե։ Որքան ադեններ երբ նվեր մգուկա մեզի գուզենք գիտնալ որ ինչ է, ադոր գեղեցկությունը, ադոր արժեքը ինչ է։ Ոս արաքյալը ինչպես կբացադրե, կսե անբադում, այսինքն հունարենի մեջը բառը որ կորզածված է, դեր մգուկաս փամը պիտի բացադրես եւ շվարիս ինչ բառ կորզածել, այսինքն արաքյալը կսե ես նեղի մեջ մնացեմ, բառեր չեմ գտնար, որ Աստուծո դված բարգևը, նվերը, հավիտենական կյանքը, փրկությունը բացադրեմ։ Արաքյալը մեզ մե բոլորեն շատ ավելի ուսյալ, շատ ավելի գարող, հրեդոր, գրող, կարոզող արաքյալ մներ, բայց մեկը չէր Պողոս արաքյալ։ Սակայն ինք նույնիսկ բարեր չէր գտնար այս գեղեցիկ, այս ամենակարևոր բարգևը մեզի բացադրելու։ Այս բարգևը զեղչ վաճառքի առնված բարգևը չէր որ ասված մեզի գուդար։ Հաբա Քրիստոսի արյունը, Քրիստոսի կյանքի քնով ադիգա մեզի դրվեցավ եւ լավակույն բանն էր որ ասված մեզի դվավ։ Ասված գնար շատ անգամ գխորիմ ես ինչու ռեշտակ բճի գրգեց, ինչու իր որդին պետք է գրգեր որ միածին որդին էր, իր զավակն էր, իրեն հավասար էր եւ մարդկության ստեղծիչն էր, գնար արաքյալ մղրգել, գնար ռեշտակ մղրգել, գնար ռեշտակաբեդ մղրգել, Միքայել ռեշտակաբեդը գրգել, ասել որ մարդկության լուրդուր հրովարտակ մգարտա եւ ասել որ այս բարգևը գա, ով որ գուզե թող առնե, ով որ չուզեր ինքը գիտե հավիտենական դժոխք կերտա։ Բայց ոչ, ասված իր լավակույնը դվավ։ Եթե մեզի հարստություն դար,
իր լավակույնը պիտի դված չլար։ Եթե հրեշտակապետ մղրգեր, հրեշտակապետ ղրգեր, իր լավակույնը դված պիտի չլար։ Բայց իր որդին ղրգեց, իր լավակույնը ղրգեց, ամենաթանկագինը ղրգեց, ամենաձևովը իր սրդի մոդիկը ղրգեց, որովհետեւ մեզի հավիտենական կյանք տա։ Եվ ասիգա է որ մեզի համար թարերուն տածքին հավատացյալներուն, առաքյալներուն, սուրբերուն նույթ եղած է, որովհետեւ ինչպես բացադրեն Աստուծո այս արարքը, ինչպես հասկանան եւ թյուրին մեկը հասկացած չէ, ոչ այլ պիտի հասկանան, որ ինչպես կլա Սուրբ Աստված, որ երկինքը դիեզեր կգնա մեկ երկվարգյանի մեջ փճացնել, նորը անել, մեզի ալ հետը մեջտեղ վերցնել եւ նորը անել, նորը ստեղծել եւ անոնց հետ հարաբերել, բայց ոչ այդ բոլորը մեկտի տնելով Աստված իր լավակույնը գուտա իր որդին աշխարհ գերգե, ինչպես կսե Հովանես Արաքյալ առաջին Հովաննու 4:9 մեջը։ Առաջին Հովաննու 4:9 մեջ այսպես կսե. Այս բանին մեջ Աստուծո սերը մեր վրա հայտնի եղավ, որ Աստված իր միածին որդին ղրգեց աշխարհ, որովհետեւ անոր միջոցով ապրենք։ Այս բանի մեջ Աստուծո սերը Աստված այդքան սիրեց մարդկությունը, մեզի պես մեղավոր մարդիկը, եւ իր սերը հայտնեց, արդահայտեց, չի բահեց, չսավ ինչն տողնեն, կամ մարգարե մղրգեմ, կամ հրեշտակապետ մղրգեմ, ոչ, հաբա ղրգեց իր միածին որդին այս աշխարհ եւ գիտեք որ որքան խայդարակ եղավ իր միածին որդին, որքան չարչարվեցավ, որքան նեղություններ, որքան դժվարություններ, որովհետեւ մեզի այս ամբադում բարգեւը, հավիտենական կյանքի բարգեւը, բրգության բարգեւը մեզի դա։ Այս բարգեւը մեզի արադացել նորեն դրվեցավ։ Արադացել նորեն, ոչ քիմը կվճարենք մենք, ոչ նյութականով կնանք քնել, ոչ կնանք մեր կորձերով քնել, այսօր ո՞ր մեկ բարգեւ եթե պիտի կնենք, շուգա երտանքն է, անշուշտ անոր քինը պիտի վճարենք։ Եթե շոշապելի բարգեւ չէ, հոգևոր կամ անշոշապելի բարգեւ մնե, մեգումը բարիք պիտենենք, կամ մեգումը գուզենք արագնգալ անել, քիմ մգաբիտ վճարենք, մեր ժամանակեն պիտի տանք, մեր դաղանտեն պիտի տանք, մեր ունեցածեն պիտի տանք, դերևս մեր մտքի խորհուրդներեն պիտի տանք։ Մարդիկ կան այսօր իրենց կորձը բոլոր խորհուրդ տալ է, ուրիշ բան չէ, դարիներ գուսանին, որբեսի մարդոց երբ որ մեկը կա իրենց խորհուրդը հարցնե, նյութի մշուրջ, մասնակիտական նյութի մշուրջ, այդ խորհուրդը դան եւ այդպես ընելով անոնց բարգեւ դված կլան։ Այս բարգեւը քերեցիկ բարգեւ մնա ինչպես որսի եւ մեզ մևոյ մեկը այս բարգեւին արժեքը, լման արժեքը հասկանալու մոդեն չեն գանցնիր, դերևս հազարեն կամ միլիոնեն մեկը գնանք ըմբռնել։ Ամբադում բարգև է գսե բողոսարակյալ եւ առաջին Կորինթացիս 2:9-ի մեջ կբացադրե ներողություն։ Առաջին Հովաննու 5:11-ի մեջ Հովանես Արաքյալ կբացադրե մեզի։ Առաջին Հովաննու 5:11 Այսպես կսե Հովանես Արաքյալ եւ վկայություն այս է, որ Աստված մեզի հավիտենական կյանք տվավ ու այս կյանքը անոր որդին մեջ է։ Աստված մեզի հավիտենական կյանք տվավ, նվիրեց ու այս կյանքը անոր որդիի մեջն է։ Բողոսարակյալ կշարունակի այս խորհուրդը առաջին Կորինթացիս 2:9-ի մեջ, առաջին Կորինթացիս 2-րդ գլխուն 9-րդ համարի մեջ գսե. Հաբա ինչպես գրված է, այն բաները, որոնք աչք չէ տեսել եւ ականջ չէ լսել, ու որոնք մարդու սրտի մեջ չեն ինգել, Աստված զինք սիրողներուն պատրաստեց։ Ոչ թե միայն այս բարգեւը այս կյանքին համար է, այս ժամանակավոր 20, 40, 60, 50 տարվա համար է, հաբա գսե այս բարգեւը կշարունակվի, անոր քեղեցկությունը կշարունակվի եւ Բողոս Արաքյալ մեզի գսե Աստված իր զավակներուն, զինք սիրողներուն գսե պատրաստեց փամը,
որ աչք չէ տեսեր, մեր աչքերով չենք տեսած, մեր ականջներով չենք լսած, մեր սրդի մեջ, մարդու սրդի մեջ չեն գած։ Պողոս առաքյալը նույնիսկ երբ տեսավ այս համարները միմիան գարց ծևով գխոսի, բացատրություններ չի դար, որովհետև ինքը նույնիսկ չի հասկացավ, որ ինչպես կլա, որ Աստված, հավիտենական Աստված մեզի պես մեղավորներուն այսպիսի բաներ կպատրաստե երկինքի մեջ մեր մահվանայի հետ հավիտենական կյանքի ընթացքին։ Պողոս առաքյալը նույնիսկ բարեր չի կդավ եւ եթե շարունակենք այս հատվածը գարտալ մի քանի համարներ կխոսի եւ բացատրություն չի դար, որովհետեւ առաքյալը ինքը նույնիսկ չմբռնեց այս իրողությունը, որ Աստված իր զավակներուն համար կպատրաստի։ Ուրեմն գտեսնեք այս բարգեւը ոչ թե միմիան այս ժամանակավոր մեր 50-60 տարվա համար է այս բրգությունը, ապա հավիտենական եւ Աստված այդ բարգեւը, որ մեզի տված է, ավելի քերեցկացնե, ավելի լավը, ավելի մեր սրդի մեջ չինգածը մեզի դալու պատրաստ է հավիտենական կյանքի ընթացքին։ Անոր համար առաքյալը գսե անբադուն բարգևը, որ չենք կնար բացատրել եւ պատմել։ Տեսանք դվողը, տեսանք բարգևին արժեքը, անոր կինը, հիմա նայենք, որ ինչպես կնանք այս բարգևին դիրանալ, ինչպես կնանք այս բարգևին դիրանալ։ Այս բարգևը որոշ հասակարգի համար չի պատրաստեց Աստված։ Չսա որ ասիգա միմիան բժիշկներուն է, կամ ուսյալներուն է, կամ որոշ ընկերային մագարտակ ունեցող անձերու է, կամ որոշ գումար հավաքես, ատկե վերջը այս բարգևը քեզի կդնանք տալ։ Ընդհակառակը այս բարգևը բոլորին, բոլոր մարդկության, 7 միլիարդ, 8 միլիարդ մարդկության, որ այսօր գա, բոլորին համար դրված է, եթե ընդունին։ Հայտնություն 22-ի մեջ Հովհաննես առաքյալը այսպես կսե, հայտնություն 22-17-րդ գլխուն, 17-րդ համարին երկրորդ մասը պիտի կարդամ։ Եգուր ու անոր ծարավ է թող կա եւ անոր գուզե գենած շուրը թող ծրի արնե։ Անոր ծարավ է թող կա գսե։ Անոր գուզե գենած շուրը արնել, հավիտենական կյանքի շուրը արնել, ծրի է թող արնե։ Այսինքն պայմաններ չի կան, դասակարգային պայմաններ չի կան, անոր ծարավ է գսե։ Շուրը հոն է։ Չուրը տրված է, անոր ծարավ է, թող կա թող արնե։ Ոչ կին պիտի վճարենք, ոչ անոր արժեքը պիտի վճարենք, ոչ անոր արժեքը ունենք, որ կարողանանք վճարել։ Ծրի է եւ ամեն մարդոց արժեվ բաց է։ Դարձյալ Հովհաննես առաքյալ իր ավետարանին 6-րդ գլխում մեջ այսպես կսե Հովհաննես 6:37 Այն ամենը, որ հայրը ինձի գուտա, ինձի պիտի կա, եւ ան որ ինձի գուկա, բնավ դուրս պիտի չհանեմ։ Ան որ ինձի գուկա։ Նորեն ոչ մեկ խտրականություն կա, ոչ մեկ դասակարգային կա, ոչ մեկ պայման կա։ Ան որ ինձի գուկա, հայ, արաբ, չինացի, գյուղացի, քաղաքացի, սև, ջերմակ, բնավ դարբերություն չի տներ Աստված, ան որ գսե Տեր Հիսուս ինձի գուկա եւ այս բարգեւը կստանա ինձ մե գարնե ինձ մե ծրի օրեն ես ինքը դուրս պիտի չհանեմ, այսինքն իր քովը հավիտենական ապահովություն կա եւ այս բարգեւը ապահով դերի մեջ պիտի տրվի։ Դերևս շատ անգամ բարգեւներ, որ մարդիկ կունենան, ապահով դեր գտնեն, գխորին որ դունին այստեղ ապահով է, բահարանի մեջ ապահով է։ Բացությունները շատ լավ գիտեք, մանավանդ այսօրերուն քողեր կմտնան, կքողնան եւ այդ բարգեւը, այդ նվերը այդպեսով կգործվի։ Բայց ոնց կտեսնենք, հավիտենական կյանքի բարգեւը, բրգության բարգեւը ոչ մեկը գտնա Քրիստոսի ցերկեն առնել։ Եթե խոսողը Քրիստոս է, անգասկած իր ասածը 100% ճշմարտություն է։ Եթե մարդը սեր ասիգա, որ ոչ մեկը գտնա իմ ցերկես առնել, այդ մարդը այսօր զորավոր է, վաղը կդգարանա, այսօր գեներալ է, վաղը զինվոր գլա, իր ավելի մեծ թակավոր մգուկա եւ
իր ուժը կգործընծնե եւ խոստումը չի գնահարկել, բայց խոստումը տվողը Տեր Հիսուս Քրիստոս ինքն է եւ իր խոստումները 100% կգադարե։ Այս բարգեւը դարձյալ վստահելի բարգեւ է։ Շատ անգամ մանավանդ բզիկներուն եւ խաղալիք մը գնվիրեն արդեն քարոտ ժամգետ ժամբերջ արդեն գտեսնենք որ այդ խաղալիքը գդրված է գդոր եղած է քանի որ աժան խաղալիք մներ բան մներ որ դերևս շատ սուղիալ նստած չէր մեր վրա եւ վստահելիություն չեն ունենալ այդպիսի նվերներուն վրա բայց այս բարգեւը որ ամբադուն բարգեւ է ոչ կգոդրի ոչ քույնը գուդա շաբիկ մգարնես դերս 6 ամիս վերջը արդեն քույնը գուդա տապելու գնայես ոչ կհոդի ոչ կպդի հաբա հավիդենական վստահելիություն ունի այս բարգեւը որ Տեր Հիսուս մեզի գուդա եւ ոչ թե միմյան այս աշխարհի վրա այս բարգեւը իր քերեցկությունը կբահե իր անբադմերությունը կբահե հաբա մահվնե յետք ինչպես որ գարտացինք Հովանու դարձյալ գարտանք Հովանու 10:28 համարը Ես հանոնց հավիդենական կյանք կուդամ ու հավիդյան պիտի չգործվին եւ մեկը իմ ցերկես պիտի չհապշտագես անոնք Տեր Հիսուս իր հեղինակությամբ գսե Ես անոնց հավիդենական կյանք կուդամ ու հավիդյան պիտի չգործվին անոնց մեկը պիտի չգործվի այսինքն իր զավակներեն անոնք որ հավիդենական կյանք ստացան եւ մեկը իմ ցերկես պիտի չհապշտագե զանոնք ոչ մեկ անց ոչ մեկ մարդ կնա իր ցերկեն հապշտագել հավիդենական բարգեւը երբ մենք իր ցերկեն կընդունենք եւ այս բարգեւը ինչպես ասի հավիդենական է այս աշխարհեն մեր ելալեն յետքը հադիգա կշարունակվի անոն համար կարճած պետք է մնանք այս բարգեւի մենք մեր ասկը ինչպես գիտեք ինչպես բակությունը գիտենք մեր նախահայրերեն լսած ենք կարդացած ենք տեսած ենք ֆիլմեր այս բարգեւին կարճած մնալու համար թույլ չի տալու համար ինչ նեղություններ ինչ հալածանքներ սովեր դժվարություններ ամեն տեսակի Քին վճարելու պատրաստ էին կան այս բարգեւը թողելու կան այս բարգեւին բազանցնելու ուսելու որ մնաց չունի ասիգալ ասված մեզ հավիդենական կյանք տվավ Քրիստոսով բայց հիմա նեղության շրջան է դժվարության ադեն է գնանք այս բարգեւին բազանցիլ ոչ հաբա այս բարգեւին կարճած մնացին եւ իրենց բոլոր չանքով աշխատանքով նահատակությամբ նույնիսկ նահատակությամբ անօթությամբ բացությունը კი բոլորս գիտենք եւ բարգ ուտանք որ այդպես բարվեցան որովհետեւ այս հավիդենական կյանքի բարգեւը մեզի հասնի եւ մենք այս բարգեւը անուն համար սուղությամբ մեզի հասած է ծրի է բայց սուղության նայած է Աստուծո վրա սուղի նայած Աստուծո վրա սուղի նայած է մեզ առաջ եկող հայրավոր հազարավոր հավատացյալներուն նախահայրերուն որոնք 1700 տարի է իբրև մեր ասկին առաջնորդները կամ մեր ասկին զավակները մեզի փոխանցեցին ադիգա անորոմար մենք պատասխանատվություն ունենք հաշվետվություն ունենք այս բարգեւը գարենանք լավակույն ցերկով բահել երբ տշնամին ուզեխրել շատ անգամ դերևս բաղակշանքով շատ անգամ թյուրությամբ այսպես ցևով մեր ցերկեն առնելու շատ անգամ հարցակումներով հալածանքներով բայց այս բոլորին վրա մեր բարդականությունն է այդ բարգեւը բահել, կուրկուրալ, հոգտանիլ, ինչպես այդ ատամանտը, որ նվեր եկավ այդ անկլյոտակոհին, գբահեն, գբաշպանեն, զինվորներ տրածեն, կախնի դերևս սենյակներու մեջ տրածեն, ասված գիտե ուր տրածեն, բայց 150 տարի է գբահեն, եթե Հիսուս իր կարը ուշացնե, թակավորներ, թակուհիներ ըլլան, դարձյալ այդ նվերը պիտի բահեն, որովհետև թանկագին արժեքավոր է։ Մենք այդ բարգեւեն նվերեն շատ ավելի ունենք։ Ատամանտը, ոսկիներեն շատ ավելի կարևոր նվեր ունենք, բարգեւ ունենք, որ Աստված մեզի տված է, անոր արժեքը
պետք է գիտնանք։ Վերջացնելով պիտի գարտանք Հռոմայի հայտնություն 20:15-ի մեջը, այսպես կսե Արաքյալը, հայտնություն 20:15-ի մեջը, որ մենք Աստծո Տադաստանին արժե պիտի ելնենք, եւ ով որ գսե կյանքի կրկի մեջ գրված չգտնվեցավ, գրագի լիճի մեջ ցկվեցավ։ Ով որ կյանքի կրկի մեջ գրված չգտնվեցավ, գրագի լիճի մեջ ցկվեցավ։ Այս պարգևը երբ կստանանք, մեր անունները կյանքի կիրքի մեջ կգրի Աստված։ Եվ օրը պիտի կա այդ կիրքը պիտի բացվի, եւ եթե մեր անուն հոն է, շատ լավ է։ Եթե մեր անուն հոն չէ, վայ եկերե մեր գլխուն։ Եթե հավատացյալ ենք, այս պարգևը ստացած ենք 5 տարի առաջ, 5 ամիս առաջ, 50 տարի առաջ, եւ այս պարգևին, այս անբադուն պարգևին կկուրկուրանք, հոգ կտանենք, շատ լավ է, ավելի լավ հոգ տանենք։ Ամենքս ալ պետք է ավելի լավ հոգ տանենք այս պարգևին արժեքը գիտնալու, անոր իմաստը գիտնալու, լավագույն կերպով այս աշխարհի վրա գործածելու։ Եվ եթե դակամին այդ պարգևը ստացած չենք, Աստծուց մեջ չենք խնդրած, հավիտենական կյանքի պարգևը, բրգության պարգևը, մեղքերու թողության պարգևը, չկա ավելի լավ ժամանակը, ավելի լավ օրը, ավելի լավ արիտմը կան այս օրեն, որովհետև մեզ մևոյ մեկ դերևություն չունի, գիտություն չունի, կամք չունի, որ մեկ ժամի վերջ ինչ պիտի լա, կամ մեկ օր վերջ ինչ պիտի լա, կամ մի քանի ժամ վերջ ինչ պիտի լա մեզի։ Ուրեմն չհետացկենք այս պարգևը ընդունելու, այս պարգևը մեր անելու եւ Աստծո փառք տալու, որ մեզի տված է անբադուն պարգևը, որ կգնանք մտածել, խորիլ, հասկանալ, չանալ հասկանալ, դեպեւ պիտի չի հասկանանք անոր իմաստը այս աշխարհի վրա եւ սակայն Աստծո փառք տալ եւ շնորհակալություն հայտնել իր այս նվերին համար այսօր, իր փառքին համար։